Ես ուղղակիորեն նորից դիմում եմ մեր ժողովրդին, տարբեր շերտերին, որ այո, մենք ունեցել ենք նահանջի ժամ, մենք ունեցել ենք այսպես ասած հաջողությունների ժամանակներ, ունեցել ենք նահանջի ժամանակներ։ Բայց այդ բոլորը այդ ամբողջական խաղի ժամանակահատվածի մեջ են։ Մեզ մնում է ընդամենը մի փոքր ավելի ջանք, մի փոքր ավելի կամք, մի փոքր ավելի հավատք, մի փոքր ավելի ամրություն, մի փոքր ավելի սեր, մի փոքր ավելի ձգտում, մի փոքր ավելի համառություն, եւ այդ բոլորը կպսակվի հաջողությամբ։ Ես այդպես ապրել եմ ողջ կյանքս, այս ժամանակն էլ հավատում եմ, որ այդպիսով կարող ենք հասնել մեր երազների եւ ձգտումների իրականացմանը, ոչ միայն սրանց հեռացնելով, այլ մեր տունը վերականգնելով եւ մեր պատիվը վերականգնելով։ Եւ այո, ժողովրդին էլ մեր, ովքեր լսում են մեզ այս պահին, ուղղակի ասում եմ, որ պատրաստ եղեք, պատրաստ եղեք պայքարի, ինչպիսին որ կաք, ինչպիսին որ ցույց եք տվել, որ դուք եք, եւ վստահեցնում եմ ձեզ, որ մեր ճանապարհը միայն հաղթանակի ճանապարհ է, այլ ընտրանք մենք չունենք։ Այն օրը, երբ մենք ազդարարեցինք դուրս գալու հրապարակ, եւ դա շատ հեռու չէ, ուրեմն իմացեք, որ մենք հաղթած պիտի վերադառնանք։ Աստված օրհնի բոլորին։